Եվ անցնեմ ամենակարևոր քաղաքական արդեն որոշումներին։ Ռոպեներ հետո ես լինելով եմ արտաքին գործերի նախարարությունում եւ արդեն իսկ իմ հրամանագրով Մասիս Սավելի Մալյանը նշանակվել է Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար։ Իհարկե շատ երկար եմ մտածել այդ ուղությամբ, ոչ թե Մասիս Սավելի Մալյանի նշանակել, ես համագործակցության կոչ արել եմ, ինքը ընդունել եմ, մենք մտածում ենք տարբեր ձևաչափեր, հաշվի առնելով Մասիս Սավելիչի ստացած ձայների քանակը, առաջին փուլում մոտ 26, ավելի քան 26%, լինելով երկրորդ նախագահական ընտրություններում, այսպես ասեմ, քաղաքական դեմքը, ես նախ պարտավոր եմ համագործակցել, իհարկե նաև նշել եմ մեր հարաբերությունները, որ միշտ եղել է ջերմ։ Այդ առումով այս փուլում որոշել ենք, որ ինքը շարունակի զբաղեցնել արտաքին գործերի նախարարի պաշտոնը, բայց քննարկվել ենք նաև այլ ուղղություններ, ճիշտը իստում է այսպես է։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Մայիս Սմայլյանին այդ համագործակցության առաջարկություն ընդունելու կապակցությամբ և խնդրում եմ որևէ մեկին չհամարել քաղաքական առևտուր, մենք քաղաքական առևտուր չենք արել։ Մենք հաշվի առնելով ստեղծված իրավիճակ, այն մարտահրավերները, վտանգները, որ այսօր կա, համաձայնվել ենք միասին ստանձնել մեր երկրի հետագա պատասխանատվության այդ պարտավոր անհրաժեշտությունը։ Ի դեպ նշեմ, որ արդեն վերջնական հանգրվանի ենք եկել նաև Սամվել Բաբայանի հետ։ Նախկինում շատ է քննարկվել տարբեր պաշտոններ զբաղեցնելու հետ կապված, պետնախարար, անվտանգության քարտուղար, վերջնական որոշումը կայացրել ենք երեք Երևանում, հանդիպել ենք և մինչ այդ Սամվել Բաբայանը երբևէ չի ակնարկել որևէ պաշտոն զբաղեցնելու առումով, միշտ եղել է պատրաստ է համագործակցության, ծրագրային, հանուն երկրի ապագայի, հանուն մեր ժողովրդի սոցիալական վիճակի բարելավման։ Եվ երեք ես առաջարկել եմ նրան զբաղեցնել անվտանգության խորհրդի քարտուղարի պաշտոնը։ Իհարկե շատերը կասեք, մենք գիտեինք դրա մասին, մենք լսել ենք այդ խոսակցությունները, որը եղել է քաղաքում, հանրության մեջ, ընդամենը ենթադրություններ էր, բայց շատ ժամանակ ենթադրությունները լինում են նաև տրամաբանական և հաշվի առնելով հենց միասնական հայերենի կուսակցության հանրության կողմից ստացած քվեն ավելի քան 24%, 9 պատգամավոր և մեր ստորագրած հուշագիրը այդ պաշտոնը, որը մենք անվանում ենք, ավելի է համապատասխանում, մանավանդ որ անվտանգության խորհրդի գործնեության որակական փոփոխություն են պլանավորում, ծրագրերի քննարկում, ուսումնասիրում, վերլուծությունների կատարում և ներկայացնել իհարկե նախագահին, որը ինձ համար լինելու է կարևոր օղակներից մեկը, անվտանգության խորհուրդը, և ուզում եմ նաև այդ նույն սկզբունքը հայտարել, որ որևէ առևտուր չի եղել։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև Սամվել Բաբայանին այս ծանր ժամանակահատվածում, իմ նախագահության ժամանակահատվածում ստանձնելու նման կարևոր պատասխանատու պարտականություն, անվտանգության խորհրդի պաշտոնը և համատեղ իրականացնել մեր առջև ծառացած խնդիրները։ Ինչի եմ կարևորել Մասիս Մալյանի և Սամվել Բաբայանի նշանակումները, որովհետև մեկը Սամվել Բաբայանը միասնական հայրենիքի ղեկավարն է, կուսակցության միասնական հայրենիքի երկրորդ քաղաքական ուժն է մեր երկրում, որը ստացել է ժողովրդի բավական մեծ քվե ժողովրդի կողմից, և ես պարտավոր եմ հարգել ժողովրդի քվեն ժողովրդի որոշումը։ Իսկ Մասիս Մալյանը եղել է գլխավոր մրցակիցը քաղաքական հարթակում, և այդպես մենք փորձում ենք համատեղ ստեղծել նոր մոտնոլորտ իրավիճակ համերաշխության։ Համերաշխությունը մեզ համար շատ կարևոր է, և պատահական չեմ դա այսօր նշում, որովհետև երեք արդեն Իլխամ Ալիևը հերթական իր հայտարություններ է կատարել, իհարկե չեմ ուզում վիրավորել, բայց դա վայել քաղաքական գործ չի, հայտարություններ չի եղել։ Մանավանդ այս հայտարությունը աշխարհում ուժի գործոնը առաջնային պլան է մղվում, այսինքն ուժի
միջոցով հարցի լուծման ճանապարհն է ընտրել պարոն Ալիև, մենք պատրաստ ենք։ Պատրաստ ենք եւ ուզում եմ նաեւ վստահեցնել ձեզ, որ արդյունքները մեզ համար պարզ է։ Այն, ինչ ունեցել եք 94 թվականին, կունենաք նաեւ այսօր։ Մեզ հետ ուժի լեզվով չփորձեք երբևէ խոսել։ Կամ մեր հին քաղաք Երևանը տվել են Հայաստանին, դա չի կարելի ներել։ Դուք հնարավորություն ունեք չակերտավոր ձեր պատմական անճշտությունները շտկելու, եթե այդպես եք մտածում, բայց դա լինելու է կործանարար Ադրբեջանի համար։ Ուժի լեզվով երբևէ չհամարձակվեք խոսել մեզ հետ։ Մենք պատրաստ ենք խաղաղ ճանապարհով, բանակության միջոցով հարցի խաղաղ տրամաբանական լուծմանը եւ այն հայտարարությունը, որը դու արել ես փաթեթային, որ միայն ներողություն փուլային, որ միայն այդ տարբերակն է, իհարկե փուլային կարող է լուծել, բայց փուլային լուծումը մի տարբերակով, առաջին հերթին ինքնորոշման իրավունքի ճանաչում, երկրորդ հերթին անվտանգության մեր երաշխիքների ընդունում, որից հետո արդեն բանակցություններ, այլ տարբերակ չի լինելու։ Եվ հերթական անգամ ուզում եմ նորից կարևորել մեր այս ձևավորվող իշխանության տրամաբանությունը, միասնականության, համերաշխության, որ երբևէ քան այսօր մեզ պետք է միասնություն, համերաշխություն, եւ դեռ մենք շարունակելու ենք մեր համագործակցությունը մնացած քաղաքական ուժերի, քաղաքական գործիչների հետ, իդեպ այս Դավիթ Բաբայանը նշանակվել է խորհրդական արտաքին բլոկի հետ կապված, եւ մնացած քաղաքական ուժերի հետ աշխատում ենք։ Շնորհակալություն, նոր նորությունների մասով կներկայացնեմ ձեզ։